Նորաշենի արգելոցին հարող Սևան Գավառ ավտոճանապարհին կիցատվածում Նորաշենի համայնքապետարանի կողմից հայտնաբերված անօրինական աղբավայրը վերացվել է։ Հորդորում ենք չախտոտել տարածքը։ Նորաշենի արգելոցին հարող Սևան Գավառ ավտոճանապարհն է։ Կարծես թե ամեն ինչ նորմալ է առաջին հայացքից, սակայն Նորաշենի համայնքապետարանը նույն այդ տարածքում հայտնաբերել էր թփերի ետևում թաքնված այս աղբի կույտերը։ Թե ում թեթև ձեռքով էր այս տարածքը վերածվել աղբավայրի, չեն կարող ասել։ Այսքան էլ ասում ենք, չախտոտել տարածքը, մաքուր բնություն ենք ուզում, սակայն հերթական հիասթափության ականատեսն ենք դառնում նորից։ Բազում համապետական շաբաթօրյակներ ու մաքրության օրեր անցկացրինք, սակայն թե երկոտանի և թե միգուցե քառոտանի կենդանիներն են այս մացառների ետևում աղբավայր գոյացրել, չեն կարող ասել։ Միայն կարող ենք արձանագրել, որ մտածող է եղել, որ մացառների ետևում ոչ ոք չի տեսնի կամ չի նկատի։ Աղբից երևում էր, որ այն այստեղ վաղուց է անգրվանած։ Եվ այո, իրոք Չիչխանի թփերը այն քողարկված են պահել։ Ինչևէ, Նորաշեն համայնքի ղեկավար Գառնիկ Գասպարյանի անմիջական հսկողությամբ ու հրահանգով հայտնաբերված անօրինական աղբավայրը ծանր տեխնիկայի միջոցով մաքրվեց համայնքապետարանի միջոցներով։ Մեր կողմից համայնքի ուժերով իրականացվում է աղբի հեռացման և տարածքի սանիտարական մաքրման աշխատանքներ։ Հետագա աղբի հայտնաբերման դեպքում համայնքի կողմից կիրառվեն վարչական իրավախախտումների օրենսգրքով նախատեսված միջոցառումներ։ Խնդրում եմ բոլոր այցելուներին, համայնքի բնակիչներին, հարակից բնակիչներին և հանգստացողներին պահպանեն տարածքի մաքրությունը։ Դարձյալ հորդորում ու խնդրում ենք ազգաբնակչությանը չախտոտել տարածքը, աղբը թափել միայն սահմանված տարածքներում, այս դեպքում դա Չկալովկայի աղբավայրն է։ Եթե գոյացել է շինարարական կամ կենցաղային աղբ, ապա դիմել համայնքապետարաններին կամ աղբահեռացում իրականացնող կազմակերպություններին։ Երևույթի հետ կապված Նորաշենի համայնքապետարանը զգուշացնում է, այսուհետ եթե կհայտնաբերվի աղբի նման կուտակումներ չսահմանված վայրերում, դրանով անհապաղ կզբաղվեն օրինապահ մարմինները, աղբը չսահմանված վայրում կուտակողը, հավատացած եղեք, անպայման կհայտնաբերվի և կենթարկվի պատասխանատվության օրենքով սահմանված կարգով։ Այս հայտարարությանը միանում են նաև տարածաշրջանի բոլոր համայնքապետարանները։ Նշենք, որ նման դեպքերը հայտնաբերելու համար սահմանված է խիստ հսկողություն։ Սուրեն Բարսեղյան, Արգան Պողոսյան, Սևանի ՍՏՎ-1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։